Բնական եմ, տիկին տոնան դուք ունեք ուսումնասիրություն կամ նախնական գոնե դիտարկումներ կան, թե ինչով է պայմանավորված, որ մի փոքր հաջողություն ունենալուց հետո նորից կրկին նկատում ենք ավելացում։ Ցավոք ոչ, եւ ինչպես արդեն ասացի, մենք ունենք այդ 111-ի աճը կես տարվա կտրվածքով 2022-ի, եւ դժվար կլինի հիմա ինչ-որ ենթադրություններ անել, որը խուսափե ես հիմա անել իրականում, բերեք սպասենք տվյալները, որ լինեն ողջ տարվա կտրվածքով, մենք փորձենք նաեւ վերլուծություն անել, հասկանալ թե ինչով է դա պայմանավորված, որ մենք 2022 թվականի առաջի կիսամյակում ունեցել ենք աճ։ Ինձ ուղղակի հետաքրքիր է, որ պատերազմից հետո զավակ կորցրած ընտանիքները ամեն ինչ անում են, որ հենց տղա երեխա ունենան։ Այս ցուցանիշը ինչ-որ ձևով կամ այս միտումը ինչ-որ ձևով ընդհանուր պատկերի վրա իր ազդեցությունը թողնելու է, թե ոչ, թե սա շատ փոքր տոկոս է կազմում։ Նորից եմ ասում, ինքը ենթադրություն կարելի է լինել, որտեվ մեր ընդհանուր հետազոտությունը ցույց տվեց, որ միտումը կա, տղա երեխայի նախապատվությունը տալիս են, նույնիսկ առաջի երեխայի պարագայում էլ են նախապատվություն տալիս։ Պարզապես ինքը խնդիր չի դառնում առաջի երեխայի պարագայում, քանի որ արհեստական ընդհատումներ չեն լինում։ Խնդիրը բարդանում է արդեն մյուս հղիությունների ժամանակ։ Սկսած երկրորդ հղիության ժամանակ արդեն մենք նայում ենք, թե առաջի երեխան աղջիկ է թե տղա, եւ ցանկություն կա ունենալ հակառակ սեռի երեխա։ Իսկ էլ ավելի խորանում է խնդիրը երրորդ երեխայի պարագայում, երբ որ միանշանակ արդեն ընդհատումներ են լինում արհեստական, վթի սեռով պայմանավորված։ Խնդիրը սա է։ Իսկ այդ ձեր հարցին, թե մենք կարող ենք դա կապել պատերազմի հետ, իրականում դեռ վաղ է ասել, ենթադրություններ կարելի է անել, բայց կարծում եմ, որ սա այնտեղը չի։ Եթե ցուցանիշը պահպանվում է, մենք տարեկան, չգիտեմ, քանի մայր, պոտենցիալ մայր չծնվելու պատկեր ենք ունենում։ Կա այդ տվյալը, բայց նորից ես չի ուզենա ասել, թե մենք որքան կարող ենք կորցնել մայրեր, որովհետև կուզենամ սխալ չհնչի, բայց մենք խոսում ենք կնոջ մասին ոչ միայն որպես մայր, հա՞։ Մենք խոսում ենք կնոջ դերակատարության մասին հասարակության մեջ, կին, որը կարող է ունենալ իր մասնակիտությունը, իր կոնկրետ դերը, այո, շատ կարևոր է, որ մենք չկորցնենք մայրերը նաև, սակայն այս պարագայում նորից բերեք չկենտրոնանանք միայն մայր և միայն սելեկտիվ աբորտների վրա։ Շատ լավ, կրթական ծրագրերից եկեք խոսենք, որ ուղղություններով անելիք ունենք։ Երևի նշեմ, որ շատ կարևոր է, որ մենք աշխատանք տանենք